սիրելի եղբայրներ քույրեր, այսօրվա թեման, որ ձեզ եմ ուզում ներկայացնել, քրիստոնեական կյանքի մեջ յուրաքանչյուր Քրիստոսի աշակերտ կանչվածի, հավատացյալի, սուրբի, արդարի համար կարևոր երկրպագության մասին է վկայում։ Բանն այն է, որ ավետարաններում մենք կարդում ենք, Տեր Հիսուսը իր աշակերտներին ասեց, որ փափագելով փափագեցավ ինքը, որ զատիկը ուտի իր աշակերտների հետ։ Տեր Հիսուսը գիտեր, որ այդ վերջին զատիկն է, որ ինքը պետք է կատարի երկրի վրա իր աշակերտների հետ, և միաժամանակ ինքը պետք է նոր կարգ հաստատեր պաշտամունքի և զատկի խորուրդը, որ իսրայելացները Մոսեսով առել էին, պետք է որ փոխարինվեր և ինքը նոր ուղտ պետք է հաստատեր և պատգամեր իր աշակերտներին, որ քանի անգամ որ այդ հացից ուտեն և քանի անգամ որ այդ գավաթի պարունակությունը որդի բերքից ըմպեն որպես իր արյան խորուրդ, իր մահը հիշեն, մինչև որ ինքը կգա։ Պողոս առաքյալը մանրամասնորեն նկարագրում է հաղորդության կարգը Կորինթացիներին ուղված թղթում և նշում, որ ինքը Տերիցն է առել և փոխանցել է այն։ Այսինքն դա նշանակում է, որ Պողոս առաքյալը ինքը չէ եկեղեցում կարգ սահմանել, այլ անձամբ Տերիցն է առել հաղորդության անցկացնելու կարգը և փոխանցում է եկեղեցում։ Միաժամանակ, քանի որ Հովանու ավետարանում են մենք մանրամասնություններ ենք կարդում տերունական ընթրիքի, վերջին ընթրիքի մասին, ապա այս ամենը թղթերում գրվածը և ավետարաններում եղածը համադրելով, գործ կարակելով, ինչու չէ նաև, մենք կարող ենք ընդհանուր պատկերը ստանալ, թե ինչպես էր առաջի դարում հաղորդություն տեղի ունենում, կամ ինչպես էր հաղորդությունը կատարվում։ Ասեմ, որ Սուրբ գրքում տերունական ընթրիք, հաղորդություն և հաց կտրել անուններով են հայտնի, այս անուններով է հայտնի այս պաշտամունքը։ Աստծո խոսքը մեզ սովորեցնում է, որ դեն գցենք հին խմորը, որ նոր զանգված լինենք, ինչպես որ անխմոր ենք, որովհետև մեր զատիկը մորթվեցավ մեզ համար Քրիստոսը։ Քրիստոսը մեր զատիկը մեզ համար մորթվեցավ։ Անմիջապես ասեմ, որ օրացույցային կարգով այն տոնակատարությունները, որ քրիստոնեական աշխարհում նշում են Հիսուսի ծնունդ, զատիկ, Պենտեկոստը, Բերքի տոն և գնալով էլ ավելի պիտի շատանան ապագայում էլի տոները, ինչպես որ պաշտոնական եկեղեցներում համարյա թե տարվա կտրվածքով կրոնական օրացույց ունեն և գրեթե ամեն օր տոնակատարություն է հայտարարված, մենք մի կողմ ենք թողնում այս խնդիրները։ Սուրբ գիրքը մեզ ներկայացնում է նոր կտակարանում եզակի թվով տոն բառը, տոն կատարենք, տոն կատարենք անխմոր հացով։ Սա նշանակում է, որ եզակի մի տոն է, որ պետք է մենք կատարենք, և դա զատիկ կոչված տոնակատարությունն է, տոնն է, որը նաև ինչպես ասացինք, նոր կտակարանում երեք տարբեր անուններով է հայտնի։ Ինչպիսի հաճախականությամբ են կատարել հաղորդությունը առաջի դարում։ Երբ ուշադրություն ենք դարձնում գրեթե ամեն միաշաբթի օրը, երբ որ հավաքվել են, նաև հաց կտրելու, ինչպես գրված է, հետևում էին առաքյալների վարդապետությանը, հաղորդությանը, հաց կտրելուն և աղոթքներին, այո, իրենք հստակ ժամանակացույց ունեին և այդ կարգը պահպանում էին և հետևում էին, թերևս միաշաբթի օրը։ Հաղորդություն կատարվում էր նաև, երբ եկեղեցու առաջնորդը պետք է չամփորդեր, տվյալ դեպքում, երբ ասում ենք եկեղեցու առաջնորդ, մենք նկատում ենք Պողոս առաքյալին, ինքը պետք է ճամփորդեր և ճամփորդելուց առաջ հաղորդություն էր տալիս եկեղեցում ինքն էլ ընդունելով հաղորդություն։ Եսա առաջի դարում հայտնի էր այս ընթացակարգը։ Այսպիսով մենք հստակ օրացույցային կարգ չենք տեսնում սահմանված, ավելին, եթե մենք ուշադիր ենք նայում, Պողոս առաքյալը նույնիսկ հրեական օրենքների համաձայն զատկի տոնակատարության հստակ օրացույցն իմանալով հանդերձ, իր մեկնելուց առաջ, ճամփորդելուց առաջ հաղորդությունը չի տալիս հենց հրեական օրացույցի զատկի տոնակատարության հստակ այդ օրվա ժամանակացույցով, այլ
Զատիկն անցնելուց հետո, երբ որ հրյաները կատարել են զատիկը, եկեղեցում այդ զատիկը կամ հաղորդությունը Պողոս Առաքյալը տալիս է, չնայելով այն հանգամանքին, հրեական օրենքով զատիկը պետք է կատարվեր հստակ օրվա մեջ։ Այսպիսով նոր գետակարանում մենք չունենք ֆիքսված զատկի կամ հաղորդության պաշտամունքի օրացույցային օր, որը մենք կարողանանք օրենքի ստացած լինելով այդ հրահանգը մենք կարողանայինք պահպանել եւ ասել, որ այսինչ օրն է զատիկը, ինչպես եւ սովոր են շարժական համարել այդ տոնը, եւ ամեն տարի մի որոշակի օր է ֆիքսվում, եւ այդ օրը հայտարարվում է, որ հենց այդ օրն է, որ Տեր Հիսուսը խաչվել է, նրան խաչել են եւ նրա հարության տոնն են նշում եւ այդպես շառնակ։ Ես քընտրեի, որպեսզի ուշադիր դուք հետեւեիք այս նյութին, որովհետեւ մի քանի կարեւոր սկզբունքներ են այստեղ ներկայացված, որոնք ձեր հարանվանություններում գուցե այդպես չի կիրարկվում։ Մասնավորապես ես համառոտակի կուզեմ ներկայացնել հետեւյալը, որ շատ եկեղեցներում ուշադրություն չի դարձվում այն հանգամանքին, որ քանի որ մենք տոն պիտի կատարենք անխմոր հացով, ինքներս էլ անխմոր լինելով, ասել է, թե մեղքից ազատ, մեղքից զատված լինելով, եւ այդ հացն էլ անխմոր պետք է լինի, որովհետեւ Իսրայելը իր խմորի այդպես տաշտերով, դեռևս ասենք խմորը եկած չլինելով, իրենք դուրս եկան, շտապելով հապճեպ դուրս եկան Եգիպտոսից, եւ Տերը հայտարարեց, որ 7 օր նրանք բաղարշ պիտի ուտեին հիշելու համար այն նեղությունները, որ իրենք կրել էին Եգիպտոսում։ Եվ այսպես հաղորդության հացի, Քրիստոսի մարմնի խորհրդի այս կարևոր ատրիբուտը մենք համարում ենք այն, որ պետք է որ հացը լինի անխմոր, այսինքն թթխմոր չլինի։ Երկրորդ, գավաթի պարունակությունը անպայման պետք է լինի խաղողի գինի, որը պետք է Քրիստոսի արյան խորհուրդը լինի, որովհետև Տեր Հիսուսն ասեց, այլևս որդի բերքից չեմ խմի։ Իսկ որոշների համար կարևոր չէ, թե ինչ գինի կլինի։ Երրորդ հարցը, շատերը գտնում են, որ էական չէ, որ մեկ հացից այդպես ամենքը օգտվեն, այլ կարող է սկուտեղի վրա մատուցվի հացի բաժանված տարբեր կտորներ, եւ յուրաքանչյուրը կարող է վերցնել ինքնուրույն այդ կտորներից, ինչպես որ ինքն է ուզում։ Միաժամանակ տարբեր գավաթներից կարող են օգտվել, փոքրիկ գավաթներ կան, շատերը սկուտեղի վրա մատուցում են շարքերում եկեղեցիների, որոնք նույնպես սուրգրային չեն, որովհետև Տերն ասեց, քանի անգամ որ այս գավաթիցը խմեք։ Ուրեմն եզակի թվով նշվածը խոսում է այն մասին, որ մեկ գավաթից պետք է հաղորդությունը կատարվի, մեկ գավաթից պետք է օգտվեն բոլորը։ Մյուսը դա Ոդենլվայի արարողությունն է, որ շատերն ասում են, որ դրա անհրաժեշտությունը չկա, որ ուղղակիորեն հավատացյալները իրար ոտքերը լվան։ Սակայն դարձյալ մենք Աստծո խոսքում հստակ դրա մասին տեսնում ենք, նշված, որ սա ոչ միայն խոնարհության ուղակի մի հատ ցուցադրում էր, որ Տեր Հիսուսը որպես օրինակ ցուցադրեց, եւ պարտադիր չէ, որ այդ նույն օրինակին հետևենք, պարզապես պիտի լինենք խոնարհ, սա մանիպուլյացիա է պարզապես։ Քրիստոսի օրինակը ցույց է տալիս, որ մենք պետք է հետևենք այն կարգին, ինչպես որ ինքն արեց, այդպես էլ որ մենք պիտի անենք, որովհետև ինքն ասեց, ինչպես ես ձեր ոտքերը լվացի, դուք էլ պետք է իրարու ոտքերը լվաք, ասում են դա օրինակ էր։ Մենք ընդունում ենք, ինչպես գրված է Աստծո խոսքը։ Եվ ես կուզեմ, որպեսզի դուք շատ մեծ ուշադրությամբ հետևեիք այս աուդիո վարդապետական ուսմունքին, որը ձեզ ենք ներկայացնում, համոզված լինելով, որ այն դասական վարդապետությունն է տերունական ընթրիքի։ Իսկ դուք քննեք ձեր անձերը համաձայն Աստծո խոսքի եւ այն միջավայրերի, որտեղ որ դուք կաք։ Ընտրությունն արդեն ձերն է լինելու, եւ թե ինչպես եք դուք շարունակելու առաջնորդվել, դա էլ ձեր խշմնդանքի հետ լուծեք այդ խնդիրը, որովհետեւ մեզանից ամեն մեկը Աստծո առջև կանգնելու է իր խշմտանքից ելնելով։ Հարց իրոք ձեր։ Իրոք, մեր սրտից մենք գոհանանք Աստծուց, որ Աստված մեզ իր ճշմարտությանը հաղորդ է արել, եւ մենք գիտենք ու համոզված ենք դրանում, որ ինքն է մեզ կանգնեցրել այդ ճշմարտության մեջ, եւ այսօր այն տոնը, որ զատիկա կոչվում, շատ-շատերն են նշում, յուրաքանչյուրը նշում է որոշակիորեն սկզբունքներ հետևելով։ Ոմանք ավանդաբար են նշում զատիկը, ոմանք էլ որոշակիորեն աստվածաշնչից իրենց ըմբռնումների չափով, ինչ չափով որ հասկանալի է դարձել զատկի խորհուրդը։
Եվ այսօր մենք ինչքան որ արել ենք Աստծուց, այդ շնորհքի չափով էլ մենք բնականաբար պիտի մոտենանք Աստծուն եւ պրակտիկ մեր կյանքում որպես դրա հետևանք ապացույց մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքի համաձայն, որտեղ երկուսը երեքը հավաքվեն իմ անունով ես ընտեղ եմ, մենք էլ պետք է մեր անձերի մեջ այդ վկայությունը առավելագույնս այսօր առնենք, որովհետեւ սա մի պաշտամունք է, սա մի տոն է, որում բացառիկ Աստված իր ներկայությունը ցույց է տալիս իր որդով, որովհետև այս խորհրդով է, որ Սուրբ Գիրքը մեզ ցույց է տալիս, որ մենք հաղորդ ենք լինում նրա Աստվածային բնության։ Սա տոն է, եւ եթե տոն նշանակում է ամեն տոն իր մեջ ունի ուրախություն, ուստի մենք պիտի հետևենք Աստծո խոսքին հասկանալու համար առաջինը, թե որն է այս տոնի խորհուրդը, որն է Աստվածային կամքը այս տոն կատարելու, եւ որից հետո մենք պիտի հաղորդ լինենք Քրիստոսի մարմնին եւ արյանը, ինչպես ինքը վերջին ընթրիքի ժամանակ պատգամեց իր աշակերտներին, եւ այնուհետեւ հայտնությամբ Պողոս Առաքյալին բացեց, թե ինչպես պետք է կատարվի այս տոնը, հաղորդության պաշտամունքը։ Մենք դեռ կանդրադառնանք, թե այս տոնը ինչպես է Սուրբ Գրքում գրված, ինչպես է այն նշվում, կամ ինչ անունով է այն հայտնի, բայց առայժմ ես ուզում եմ, որպեսզի ետ գնանք և զատկի այս խորհրդի աստվածային նախասահմանությունը, գնանք ավելի հեռուները և սկսենք սննդոց գրքից հասկանալ։ Որովհետև եթե զատկի մասին մենք խոսենք ելնելով Մջերից գրքից, Մովսեսին տրված Տիրոջ պատգամից, դուք հիշում եք Եգիպտոսում, երբ որ տրվեց Մովսեսին, որ փոխանցեր, թե ինչպես է Աստված Իսրայել ժողովրդին ուզում դուրս բերել Եգիպտոսից, մենք հարցի մի մասը հասկացած կլինենք։ Չէ՞ որ Սուրբ Գիրքն ասում է, որ Տեր Հիսուսը հավիտենե առաջ մորթված է, ինչպես հայտնության գրքում գրված է, որ նրանք, ովքեր որ հավիտենե առաջ կյանքի գրքի մեջ գրված չգտնվեցան, նրանք պիտի նետվեն կրակելիչը։ Ուրեմն մենք հասկանում ենք, որ հավիտենե առաջ գարան կյանքի գիրք գոյություն ուներ, և Աստվածային նախասահմանությունը որոշել էր, որ Տեր Հիսուս Քրիստոսը ապագայում պիտի խաչվեր, մեռներ, դրվեր գերեզման և հարություն առներ, և այս ամենը դեռևս երկինք երկիրը չստեղծած Աստված ուներ։ Բայց երբ մենք արդեն տեսանելի աշխարհում, երբ Աստծո ստեղծագործություններին մենք ծանոթանում ենք, և այնուհետև իմանում ենք այդ մասին, որ առաջին մարդը մեղանչեց Աստծո առաջ, չմնաց նրա պատվիրանների մեջ, մենք ծննդոց գրքի մեջ երրորդ գլխից լսում ենք այդ մասին, որ մեղանչած Ադամն ու Եվան հայտնվել են մեր իրավիճակում, որը առաջին ներքին խոսում է նրանց ներսի մերկության մասին, այսինքն նոր կտակարանն ասում է, որ մենք նրա առջև որ կանգնենք, չլինի մերկը գտնվենք, այսինքն մեր հոգիներն էլ ունեն հանդերձ, և Ադամն ու Եվան այդ հանդերձից զրկվեցին մեղանչելով, և նրանք մերկ էին, և այդ ներքին մերկությունը նրանք կարծում էին արտաքին մերկությամբ, որ արտահայտվեց նաև արտաքին մերկությամբ, և այդ արտաքին մերկությունը իրենց ստացկելու թզենու տերևներով անհաջողության մատնելեցին։ Եվ Սուրբ Գիրքն ասում է, որ Տերը այս ամենը հաշվի առնելով, որ արդեն մարդը մեղանչել է, և ինքը մերկ է, թշվառ մի կացության մեջ է, Աստված իր ստեղծագործությանը ի սկզբանե շատ-շատ սիրելով մի միջոցի դիմեց։ Եհովա Աստվածը Ադամի և նրա կնոջ համար կաշուց հանդերձներ շինեց և հագցրեց նրանց։ Ուշադրություն դարձրեք, որ Տերը չարտաքսեց պարտեզից Ադամին ու Եվային և նոր պարտեզից դուրս հագցրեց, դա դեռ ևս տեղի էր ունենում պարտեզում, մինչև արտաքսվելը։ Եվ երբ մենք արդում ենք, որ կաշուց հանդերձ պատրաստեց, մենք հասկանում ենք, որ Տերը մի կենդանու զոհաբերություն կատարեց, անմեղ մի կենդանի պիտի զոհաբերվեր, հենց եդեմական պարտեզում է, որ առաջին արյունը թափվել է, հենց այնպես չէ, որ մի հատ ինչ-որ կաշի Աստված ստեղծեց և այդ կաշից հանդերձ պատրաստեց Ադամի Եվայի համար։
Միանշանակ մենք հասկանում ենք, որ այն այս պատգամը Աստված հետագայում կտա իր ժողովրդին, որ ինչպես եդեմական պարտեզում Ադամ քո մերկությունը ծածկեց այդ կաշեի հանդերձը, որը ես պատրաստեցի, եւ ես կաշեի հանդերձը պատրաստեցի անմեղ մի կենթանու զոհաբերությամբ, նրա արյան հաշվին դուք կարծես թե մերկությունը ձեր ծածկվեց, եւ այլևս ես ձեր վրա չեմ նայում կորստյան մատմասի դատապարտվածի, եւ ես ձեր ժամանակ ու հնարավորություն եմ տալիս եդեմական պարտեզից դուրս եմ արտաքսում ձեզ, որպեսի զեղչի գալով ինձ դառնա։ Եվ հենց խորապես համոզված եմ, որ առաջին ուխտը հենց այստեղ է դրվել։ Աստված Ադամի ու Եվայի հետ ուխտ արեց, եւ դա խորուրդ ուներ իր մեջ այդ կաշեի հանդերձը հագցնելը, որովհետեւ նոր կտակարանում մենք կարդում ենք, որ եթե մենք Քրիստոսի հետ խաչված ենք, ապա Քրիստոս Հիսուսը մենք հագված ենք մեր վրա։ Եթե մենք Հիսուս Քրիստոսի մեջ ենք տեղափոխված, ապա Քրիստոս Հիսուսը հագել ենք մենք։ Ինչպես որ Ադամն ու Եվան այդ կենթանու կաշվե հանդերձը հագան, նոր կտակարանը մեզ է մեղավորներից, երբ որ մենք ապաշխարում ենք, մեր հոգու մերկությունը իր ծածկույթն է առնում Տեր Հիսուս Քրիստոսի անձով։ Եվ Սուրբ Գիրքն ասում է, Քրիստոս ձեր վրանին հագած եք։ Եվ ինչպես ասում է, որ այսպես սովորեցիք դու Քրիստոսին, որ սուտ խոսեք, կամ էլ ասում է, որ Քրիստոս ձեր վրանին արդեն հագել եք, այլևս մեղ մի գործեք։ Տեսեք, ես այս գրքի Ստոկհոլմի այս հրատարակության Արարատ թարգմանության հրատարակության մեջի բառերը չօգտագործեցի. «Հանեք ին մարդը և հագեք նորը»։ Այլ անցյալով օգտագործեցի ըստ 75 թվականի նոր կետակարանի մեկնության կամ թարգմանության, որտեղ գրված է. «Հանելեք ին մարդը, հագելեք նոր մարդը»։ Այլևս սուտ մի խոսեք։ Ուրեմն սերներ, մենք տեսնում ենք Աստծո խոսքից, որ առաջին զատիկը Տերն է արել, եւ այդ առաջին զատիկը Տերն արել է եդեմական պարտեզում։ Կան արդյոք մինչեւ Մովսեսը եղած ժամանակներում էլի վկայություններ զատկի խորհրդի մասին։ Այո, իհարկե կա։ Եվ մենք Սուրբ Գրքից իմանում ենք այդ մասին, որ երբ որ Ծննդոս 14-րդ գլխում, երբ որ ինքը Աբրահամը վերադառնում էր թագավորներին կոտորելուց, նրան հանդիպեց Մելքիսեդեկը։ Եվ Սալեմի թագավոր Մելքիսեդեկը հաց և գինի դուրս բերավ, և նա բարձյալ Աստծո քահանայ էր։ Ասել են բազմաթիվ անգամներ, որ միջև Մովսեսը քահանայական կարգ ա եղել։ Եվ այս հացն ու գինին շատերը չեն դիտում որպես հաղորդության խորուրդ ապագայի վերաբերյալ, այն հավատքով, որ մարդիկ ունեին մինչև Տեր Հիսուս Քրիստոսի խաչելությունը աշխարհ գալը, և այնը մարդիկ ունեցել են ապագայի նկատմամբ պետ հավատքը, ինչպես մենք հենց հիմա ինչ ունենք ապագայի նկատմամբ հափշտակություն։ Նրանց բաժինն էլ դա էր, որ պետք է քավություն ստացվի ապագայում, և պատահական չէր, որ ինքը Տեր Հիսուս Քրիստոսը իր մահվանից հետո, խաչի վրա մեռնելուց հետո, ինքը գնաց և բանդում եղողներին է քարոզեց, ովքեր սպասում էին իրեն, որ ինքը պիտի գար, Աստված արդարակ, և երկու աշխարհների մեջ Աստված ինքը իր որդուն ուղարկելով, համապատասխանաբար նրանց, որ անցյալում էին սպասում Քրիստոսին, և մեզ, որ ներկայում ենք, և նրանց, որ ապագայում պիտի գան, Տեր Հիսուս Քրիստոսի խորհրդին մասնակցանում։ Եվ ահա մենք, քանի որ հին ուղտից արդեն իմացանք այդ մասին, թե Աստված ինչպես էր նախասահմանել մարդկությանը իր բարկությունից ազատագրելու, որովհետև Աստված միշտ մեղավորի նկատմամբ բարկացած է։ Աստված մեղք չի սիրում, նա չի կարող մեղքը տանել։ Աստված հետագայում մենք տեսնում ենք, որ ընտրելով մի ժողովուրդ, որի անունը Իսրայել դրավ, այս Իսրայել ժողովրդի մեջ ինքն իր օրենքներն ու կանոնները փոխանցեց, և մի ամբողջ ժողովուրդ պետք է հին գտականից մենք իմանում ենք պահպանվել Աստծո իրավունքների և կանոնների մեջ, որպեսի իր որդին աշխարհ բերեր և կատարեր այն ամբողջը, ինչը որ սահմանել էր մարդուն փրկելու համար։ Ելից 12-րդ գլխի 1-14 համարները մեզ հուշում են այդ մասին, թե ինչպես Աստված զատկի օրենքը սահմանեց Իսրայելի համար։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի և Ահարոնի հետ Եգիպտոսի երկրումը ասելով. «Այս ամիսը ձեզ համար ամիսների սկիզբ լինի,
Ձեզ համար տարվա ամիսների առաջինը լինի նա։ Իսրայելի բոլոր ժողովքի հետ խոսեցեք ասելով. Այս ամսի 19 ամեն մեկն իր համար մի գարն առնի իրանց հայրերի տան համեմատ, տունը մեկ գարն։ Եվ եթե մեկ տունը մեկ գարնի համար քիչ լինի, թող նա իր տան մոտ եղած դրացու հետ հոգիների թիվին համեմատ առնե։ Ամեն մեկ իր կերածի չափ հաշիվ անեք գարնի վրա։ Ձեր գարը անարատ, արում, մեկ տարեկան լինի, ոչխարներից է կամ այծերից առնեք։ Արդյոք սա ձեզ չի հուշում, որ պատահական չէր, որ Աբելը հավատքով էր զոհանում։ Այսինքն գարան զոհաբերության խնդիրը, պատարագի խնդիրը, եդեմական պարտեզից փոխանցվել էր Ադամին, Ադամով էլ Աբելին, թերևս նաև Աբելին մարգարեաբար, Աբելին, որ ինքը պիտի առներ Աստծուց, եւ ահա, մինչեւ Մովսեսը քանայական ինչ որ կարգ կար, որը մենք արդում ենք Աստծո խոսքում, որ Տերն ասում է, բոլոր ազգերի մեջ ինքը ճանաչված է եւ ամեն ազգերը իրեն պատարակ են մատուցում, մեր համար սա խրթին է։ Որտեղ շատերը միայն կենտրոնանալով Իսրայել ժողովրդի վրա, որպես Աստծո ընտրյալ ժողովուրդ, վրիպում են այդ մի համարը, որ այո, Աստված ազգերի մեջ ճանաչված է։ Տերը պատվիրում է, ինչպես է Եգիպտոսի վրա իր բարկությունը իջնելու եւ ինչպես է ինքը իր ժողովրդին ուզում փրկել։ Եվ պահեք ձեզ համար մինչև ամսի 14-րդ օրը, և Իսրայելի ժողովրդի բոլոր բազմությունը մորթեն նրան իրիկվա դեմ, և արյունիցն առնեն, և տների երկու կողմի դրան դիկներին, և վերի սեմին քսեն, ուր որ նրան պիտի ուտեն, և միսն այն գիշեր ուտեն, նրան կրակի վրա խորոված և բաղարջ ուտեն լեղի խոտերով, նրանից հուն կամ ջրի մեջ և հաշուտեք, այլ կրակի վրա խորոված, նրա գլուխը, ոտքերովը և քրոտիկովը մեկտեղ ուտեք։ Եվ նրանից մի բան չթողեք մինչև առավոտ։ Եվ նրանից մինչև առավոտ մնացածը կրակով այրեցեք։ Ի տարբերություն հետագայում, որ մենք կիմանանք, իսկ սա ուշադրություն դարձրեք, դեր Մովսեսը սարը չի բարձացել, դեր 10 պատվիրաններ չի առել, դեր երկրորդ օրինացը չի գրվել, դեր հերտացից գիրքը չի գրվել, բայց սա առաջին պատվիրանն է, որ Աստված պատվիրում է Եգիպտոսում։ Եվ այս պատվիրանը խիստ կարևոր մի պատվիրան է, որ կրկնում եմ, գալիս է անցյալից և գնում է մինչև վերջին մարդը, որ երկրի վրա պիտի ապրի։ Որովհետև կարդալու ենք, որ դա հավիտենական կանոն պիտի լինի։ Հավիտենական դա նշանակում է որքան որ մարդը կապտի, որովհետև մենք գիտենք երկիրը հավիտյան չի կենալու։ Եվ այսպես ուտեք ձեր գոտիները ձեր մեջքին, և ձեր կոշիկները ձեր ոտքերին, ձեր ծուպերը ձեր ձերքին լինելով, և նրան շտապելով ուտեք, նա զատիկ է Եհովային։ Մենք այստեղ տեսնում ենք տիրոջից կարգված մի ձև, որ պետք է գարը մորթվեր, արյունը քսվեր դրանդիկներին, և սատակիչ հրեշտակը այդ գիշեր պետք է դուրս գար և խփեր ամեն անդրանիկները Եգիպտոսում։ Եվ բացի այդ անդրանիկներին խփելը, նաև դերը կխփեր իսրայելացների ցանկացած անդրանիկի, եթե այդ արյան նշանը չլիներ իրենց դրան սեմերի։ Մենք կարծում ենք, այն գիշերը Եգիպտոսի երկրովը պիտի անցնեմ և զարկեմ Եգիպտոսի երկրումը ամեն առաջնեկը, մարդից մինչև անասուն, և Եգիպտոսի բոլոր աստվածների վրա դատաստան պիտի անեմ, ես Եհովաս, և արյունը ձեզ համար նշան լինի ձեր երաստաների վրա, և երբ որ արյունը տեսնեմ, ձեր վրայից պիտի անցնեմ, և հարվածը ձեր վրա պիտի չկա ձեզ կորցնելու համար, երբ որ Եգիպտոսի երկիրը զարկե։ Եվ այն օրը ձեզ հիշատակի համար լինի և տոնեցեք նրան տոն Եհովայի համար, ձեր սերունդների մեջ հավիտենական կանոնով տոնեցեք նրան։ Ահա այս Աստված այսպես կարգեց, և մենք գիտենք պատմությունը հետագայում, որ իրականում հենց այդպես է եղավ, Իսրայելը օրհներգելով կեսգիշերին, ծուրգիքը մեզ ցույց է տալիս դա, որովհետև սադակի չրեշտակը կեսգիշերին էր դուրս գալիս, և իրենք նույնիսկ չհասցրեցին իրենց հացը խմորյալ վիճակով, որպեսի վերցնեն գնան, անխմոր հացով թերևս, շտապով ինչպես գրված է գոտևորած, մենք ծուր գրքում կարդում ենք, նաև գավազանը իրանց ձերքերին, իրանց կոշիկները հակին, պետք է որ իրենք շտապով դուրս գային Եգիպտոսից։ Շտապով դուրս գալը խոսում է ժամանակի մասին էլ, գիտեք, որ մարդը միշտ մտածի, որ պետք է շտապ ինքը կարողանա ապաշխարել, ազատվել Աստծո բարգությունից և Աստծո ձեռքերի, Աստծո գրկի մեջ ընկնել։
Այս մասին մենք իմանում ենք, որ այսօր հրաշալիորեն մեր կյանքում սա կատարվել է, եւ մենք ուրախությամբ կարող ենք դարձանալ, որ այլևս մեր վրա Աստծո բարգությունը չի իջնելու, որովհետեւ Աստված իր բարգությունը մեզանից հեռացրել է։ Պատճառը ո՞րն է, որ Աստված մեր վրա չի բարգացած։ 91-րդ Սաղմոսի մեջ է գրված. Բարձյալի ծածկոցի տակ բնակողը ամենակարողի շուքի տակ է հանգստանում։ Այս մեկ նախադասությունը մեզ հուշում է, որ մենք հայտնվել ենք բարձյալի ծածկոցի տակ։ Եվ այդ ծածկոցը ո՞րն է։ Հիսուս Քրիստոսի արյունը։ Մենք Հիսուս Քրիստոսի արյան տակ հայտնված անձիք ենք, եւ Աստծո բարգությունը մեր վրա չի։ Մենք հոժարվել ենք, որ այդ արյունը մեր վրա լինի։ Ինչի, որովհետև ինչպես Եգիպտոսով պիտի սատակի հրեշտակն անցներ, եւ այդ արյունը ումսյամի դրանդիկների վրա չտեսներ, նա պիտի հարվածեր, այսօր Տեր Հիսուս Քրիստոսի խաչի վրա թափած արյունը այն հիմքն է, որը մենք ընդունելով, Աստված նայելով իր որդու արյանը, որ մենք գնահատում ենք այդ արյունը, Աստված մեր վրա չի բարգացած, փակ Տիրոջը սրա համար։ Եվ գրվածն ասում է, որ մենք մահվանից դեպի կյանք անցածներ ենք, թող Տիրոջ անունը փառավորվի իրոք։ Թվոց 9-րդ գլխում մենք լսում ենք. Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Խոսիր Իսրայելի որդկանց հետ եւ ասիր. Եթե ձեզանից կամ ձեր սերունդից մեկը մեռած մարմնից բղծվի կամ հեռավոր ճանապարհության մեջ լինի, նա անե զատիկը Եհովայի համար. Երկրորդ ամսի 14-րդ օրը իրիկվա դեմ անեն այն բաղարջով եւ լեղի խոտերով ուտեն այն. Նրանից մինչեւ առավոտ մի բան չթողեն եւ նրա մի ոսկորը չկոտրեն եւ զատկի բոլոր կանոնների համար համեմատ անեն այն. Բայց եթե մաքուր եղող եւ ճանապարհության մեջ չեղող մարդը զատիկ անել է զանցանե, այն անձը իր ժողովրդի միջից պիտի կորչի, որովհետև Եհովայի պատարագն իր որոշված ժամանակին չմատուցրեց, այն մարդն իր մեղքը կրե։ Այսպիսով, ինչպես մենք կարդում ենք, որ Տերն ասում է, որ զատկին չի կարող մասնակցել մեկը, որ թլպատված չէ, որ ամեն թլպատված անձ իրավունք ունի զատկին մոտենալ, նույնպես Նոր Պետականում մենք հասկանում ենք, որ Տերը մեր սրտերն է թլպատել իր Սուրբ Հոգով, եւ դրա համար, երբ մենք իր հետ ուխտի մեջ մտածենք, որովհետեւ այդ թլպատությունը ուխտի նշան է հանդիսանում, միայն Աստծո հետ ուխտի մեջ մտած անձիկ կարող են մասնակցել հաղորդությանը, եւ Տեր Հիսուսի անունով մկրտությունը մենք գիտենք նաեւ Աստծո հետ ուխտի նշան է, առավելապես վերստին ծնունդով մեր սրտերն են թլպատված են Տիրոջ Սուրբ Հոգով։ Եվ այո, մենք երբ որ այս կարգը տեսնում ենք, հասկանում ենք մի բան, որ երբեք Նոր Պետականյան զատիկը, որ հինը նորի շուքն էր, չէր կարող չամբողջացնել իր մեջ այն ամենը, ինչը որ հնում Աստված Իսրայելին հաղորդել էր կամ էլ Իսրայելից առաջ։ Եվ թող Աստված օգնի այսօրվա պաշտամունքի մեջ մեզ, որ զատկի խորհուրդը ավելի խորը լավագույնս հասկացած լինելով, իրապես Տեր Հիսուսին այսօր հպված լինենք, որովհետև մեզ սպասում է մեծ օրհնություններ այս պաշտամունքում, որովհետև մենք հավատքով ենք եկել այստեղ, որպեսզի մենք Տիրոջ հետ որոշակիորեն հաղորդ լինելով մեր համար առնենք մեզ համար որոշած օրհնությունը։ Թող Աստծո անունը փառավորվի։ Մեր այսօրվա ամբողջ ուշնումիրքը մեր Տերն է։ Մեր էությունը ամբողջովին ուղղված է դեպի ինքը։ Իրեն ճանաչելը մեր գերագույն ներքին փապագն է։ Իրա հետ հաղորդ լինելը մեր ամենօրվա կարիքն է։ Ես ուզում եմ այժմ լսենք Նոր Պետականից, ինչպես Տեր Հիսուսն ասեց, որ ես եկա ոչ թե օրենքը քանդելու, այլ օրենքը կատարելու։ Ամեն բան կատարվեցավ, սա նշանակում է, որ ամբողջ հին ուխտը, ինչ որ Աստված մարդուց պահանջում էր եւ մարդն ի վիճակի չէր կատարելու, Տեր Հիսուսը իր վրա վերցնելով ամբողջ աշխարհի անկարողությունն ու մեղքը, իր ամենազոր կարողությունով կարողացավ երկրի վրա Աստծո կամքը մինչև վերջ կատարել եւ մեր համար փրկություն վաստակել։ Մատթեոս 26:17-20-ը պիտի լսենք։ Եվ բաղարջակերած առաջին օրը աշակերտները Հիսուսի մոտ եկան եւ ասեցին նրան. «Որտեղ ես կամենում, որ քեզ համար զատիկը պատրաստենք ուտելու»։ Նա էլ ասեց. «Գնացեք քաղաքն այսինչի մոտ եւ ասեցեք նրան. «Վարդապետն ասում է, իմ ժամանակը մոտ է, քեզ մոտ եմ անելու զատիկ իմ աշակերտների հետ»։
Եվ աշակերտները արին, ինչպես Հիսուսը հրամայեց նրանց, եւ զատիկը պատրաստեցին։ Մենք ավետարաններից գիտենք, որ Տերն ասեց մի մարդ կհանդիպի կուժուսին, եւ նա ձեզ կտանի մի տեղ, վերնատուն հարդարված, եւ հենց այնտեղ էլ պիտանում։ Հասկացվում է, որ սա էլ Քրիստոսի աշակերտն է եղած եղեն, եւ ծանոթ էր, որ Հիսուսին, երբ որ Հիսուսն է այս հրահանգը տալիս, նա հնազանդորեն կատարում է, ինչ որ Տերն ասել էր։ Մենք տեսնում ենք, որ Տեր Հիսուսը որպես մի յուրաքանչյուր շարքային հրեա, որը պետք է հրեական զատիկը կատարեր, իսկ մենք լսեցինք, որ ամեն ով, որ զատիկը չէր կատարում, անարգում էր Աստծուն և նա պետք է քարկոծվեր, պետք է կորչեր իր ժողովրդի միջից, և Տեր Հիսուսն էր զատկի տոներին մշտապես եղել էր Երուսաղեմում, որքան որ ինքը գործել է, դեռևս շատ ավելի պատանի տարիքից, մենք հիշում ենք, որ իրացնողներն էլ անընդհատ զատկի տոնակատարությանը տաճարում էին դինում։ Եվ ահա մենք լսում ենք այդ մասին, որ Տեր Հիսուսի զատկի այդ արարողությանը մասնակից լինելը մի նոր խորհուրդ էր ուներ իր մեջ։ Սա շատ հետաքրքիր պահ է։ Ոչ միայն ինքը որպես հրեա, որպես մարդ այդ զատկի արարողությանը մասնակից է, այլ հենց այդ զատկի բուն խորհուրդը լինելով, ինքը պետք է որ այն գառան օրինակով, որ գառը վերջին անգամ աշակերտները պետք է այդ զատիկը վերջին անգամ անեին, եւ դրանից հետո այլևս կարիք չպետք է լիներ գառ զոհաբերելու, որովհետեւ Տեր Հիսուս Քրիստոսը եկել էր փոխանորդաբար գառների արունը, որ ամեն դարերում կամ ամեն տարի կատարում էին հրեաները որպես զատկի խորհուրդ, որ Տերն ասել էր հավիտենական կանոն լինի սա, եւ դուք անընդհատ տոնեք ամեն տարվա առաջին ամիսը եւ այլն, ահա Տեր Հիսուսը իր մեկ զոհաբերությամբ պետք է ամբողջացնի արդեն զատկի գառան այդ զոհաբերման խորհուրդով, եւ պետք է այլևս չպահանջվի մարդուց, որպեսի մարդը նման արարողակարգով Աստծո առջև գա, որովհետև նա ոչ միայն Աստծո գառն էր անարատ ամբից, այլ նաև քահանայապետ իր հարությունից հետո Հայր Աստծո կողմը նստելով մեր համար պիտի բարեխոս լինի։ Եվ Հովանու ավետարանի առաջի գլխի 29-ից 34 խոսքերի մեջ մենք լսում ենք այդ մասին, որ ինչպես որ անարատ և ամբից պիտի լիներ գառը, որ Մովսեսին Տերն ասեց, որ պիտի ընտրեն, հետևյան օրը Հովանեսը տեսնում է Հիսուսին իրան մոտ գալիս և ասում, ահա Աստծո գառը, որ վեր է առնում աշխարհի մեղքը։ Ուրեմն Հովանեսը ուղեց աշակերտներին դեպի Քրիստոսը, ասելով, որ ահա Աստծո գառը, որ եբրայեցի ստխտում կարդում են, զոհի և ընծայի չհավանեցիր, նոխազների և ցուլերի արյունն այլևս քեզ հաճելի չէր, այլ ինձ համար մի մարմին պատրաստեցիր, և ասեցի, ահա գալիս եմ քո կանքը կատարելու, ով Աստված։ Եվ Տեր Հիսուս Քրիստոսը այդ ամբից անարատ գառն էր, որ Հովանեսը ցույց տվեց և ասեց, ահա Աստծո գառը, որ վեր է առնում աշխարհի մեղքը, ոչ թե Իսրայելի մեղքը, այլ ողջ աշխարհի մեղքը։ Եվ այստեղ հրաշալի մի հատ հայտնություն է լինում մեր համար, որ Տեր Հիսուսը չէր եկել միայն Իսրայելը փրկելու համար, այլ Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իր միածին որդին տվավ, որ ամեն ով, որ նրան հավատա, չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Եվ մեր սիրելի փրկիչը իրոք ամբից անարատ գառն էր, նա քննվեց բոլորի կողմից, և միանշանակ բոլորն ասում էին, որ դու բարի մարդ ես, դու անում ես լավ բաներ, բայց քանի որ դու ասում ես ես Աստծո որդի եմ, դու հայհոյություն ես անում, և դու պիտի դատապարտվես։ Տեր Հիսուսը չմեղադրվեց ինչ որ մի հանցանքի համար, նրա մեղքը, որ իրա նույնիսկ գլխաբերովում գրեցին, սա է Իսրայելի թագավորը, սա խոսում էր այն մասին, որ Հիսուս Քրիստոսին աշխարհը ընդունել էր որպես Իսրայելի թագավոր, բայց այնուամենայնիվ խաչը հանեցին նրան, այնպես որ անպատասխանի են մնալու բոլոր նրանք, ովքեր Քրիստոսին չեն ընդունում։ Նա քննվեց Իսրայելի կողմից, քննվեց քահանայապետների կողմից, քննվեց Պիլատոսի կողմից և ամենքի կողմից, ինքը դատապարտելի ոչինչ չուներ, բացի այն, որ ասում էին ինքն իրեն Աստծո որդի հարչակում։ Տեր Հիսուսը այն Աստծո գառն էր, որ պիտի գար աշխարհի մեղքը վերցնելու համար։
Երբ մենք անդրադառնում ենք Եսայի 53-րդ գլխին, իսկ ես ձեզ ասեմ, որ հրեաները մինչև այսօր այս գլուխը չեն կարդում. Եսայի 53-րդ գլուխը արգելվում է իրանց մոտ կարդալ, որովհետև սա միակ տեղն է, որտեղ իրենք ասելիք չունեն ուղղակի. Եթե ասեն Եսային սխալ գրել, չեն կարող, որովհետև դա հին ուխտում գրված է. Մարգարիները ոչ կարող են սխալ խոսել. Իսկ եթե ասեն, որ դա ճիշտ է գրված, ապա այս դեպքում էլ արդեն իրենց պետք է մեղադրեն, բայց ինչի չեն գտնում. Դրա համար այս բանի մեջ մնալով իրենք խճճված են. Ով հավատաց մեր լուրին և տիրոջ բազուկը ում հայտնվեցավ, որովհետև նա մատաղատունքի պես դուրս եկավ նրա առաջին և արմատի պես ծարավուտ երկրից, ոչ կերպարանք ուներ, ոչ էլ վայելչություն. Եվ մենք տեսանք նրան, և մի տեսք չկար, որ նրան ախորժեինք. Նա անարգված և մարդկանց երեսից ընկած, հարվածների տեր և ցավի տեղյակ եղավ. Եվ մի այնպիսի, որից պետք է երես ծածկել, անարգված էր, և մենք նրան ոչինչ էինք համարում. Մինչև այստեղ ես ուզում եմ մի հատ ուշադրություն դարձնենք, որ Տեր Հիսուսը Իսրայելի հասարակության մեջ այսպիսին էր հենց, Եսային նկարագրում է, որ հասարակությունը Քրիստոսին արտաքնապես տեսնելով, վերլուծելով իրա մեջ Մեսիայի կերպարը, որ իրենք ունեին իրենց համար Փարիսեցիներից կրթված Մեսիայի իմիջը, համեմատեցին ու տեսան, որ սա չի կարող Մեսիա լինել. Եվ այն մենք նոր կտակարանում տեսնում ենք, որ Հիսուսը իրապես անարգված է։ Եվ նրա արտակին ասում են, դու 50 տարեկան չկաս, դու դեռ Աբրահամին էլ տեսար, բժիշկ դու ինքդ քո անձը բժշկի չէ։ Եվ նմանատիպ շատ բաներ, շան մի հատ վարդապետ, ինչ որ աշակերտներ այս շուրջը հավաքել, տերից տեղ աշխատում եւ այլն։ Եվ վերջում էլ, երբ նրան մահապատժի են ենթարկում, արդեն ծաղ ծանակի են ենթարկում, անգամ քահանայի պետների ինքնասիրությունը իրաց մեջ պիտի վարվեր եւ ասեն, ինչ ամոթա, ես ինչ ամերազգի վիճակը, ես ով որ սենց եկել է շուտ այդ հարցերը լուծենք վերջացնենք, որովհետև խայտարակ եղանք։ Միշտ մարդիկ, երբ որ իրենց ուղեղի, իրենց տրամաբանության, վերլուծական իրենց մեխանիզմներով են փորձում հասկանալ Աստծո գործը, և իրենց էության մեջ Աստված ճանաչողության ինչ-որ իմիջ ունեն պատրաստած, սա միշտ խանգարելու է իրանց, որպեսզի տիրոջը ռեալ ճանաչեն։ Ինչքան էլ հասարակությունը այդպես էլ իրան ներկայացնում, այնուամենայնիվ մունջ, լուր, Տեր Հիսուսը այդ ամեն անարգանքները կրում էր իր վրա։ Եվ նա երբեք չփողոքեց իր անձի դեմ հալածանքների համար, բայց մենք այստեղ տեսնում ենք, որ այո, գրվածն ասում է, անարգված էր, մարդկանց երեսից ընկած, հարվածների տեր, ցավի տեղյակ, մի այնպիսին, որից պետք է երես ծածկել, անարգված էր, և մենք նրան ոչինչ էինք համարում։ Ինչքան էլ ուզում են նկարիչները սիրուն ու գեղեցիկ նկարեն Քրիստոսը, նրան Քրիստոս չեն ճանաչում։ Ես հասկանում եմ, որ Տեր Հիսուս Քրիստոսը խաչի վրա մի կերպարանք, որ չուներ, դա արդեն արտահայտում է այն գաղափարը, որ մեր աչքին այո խաչի վրա խաչված է մարդ, որը տեսք չունի ուղղակի։ Ինչքան ցավ, ինչքան տարապանք պիտի կրած լինի։ Պատկերացրեք, որ ինքը հարվածներ է կրում, և 40 հարվածներ, ինչպես գրված է, որ պիտի տան, մեջքին անդադ զարնվում է, և այդ ձախկելու պահը, որ մենք պատկերացնենք, միայն թե ինչպես պետք է նրա ամբողջ մարմինը բսկտված լինի, ես չեմ ասում փշեպը սակը, որ պետք է դնեն գլխին, և ուղղակի անխղճորեն այսպես վարվում էին հռոմեացիները, խաչողները, և խաչի զոհաբերության գնացող հռոմեական խաչը բարձացող անձը, որ խաչն իր ուսին գնում էր, նա երբեք ու երբեք ողորմության ենթակա չէր։ Խաչը դա մահապատիժ է և վերջ։ Խաչը ուսին դեպի խաչելություն գնացող անձը չի կարող ուղղակի որևէ ելք ունենալ փրկություն։ Դա վերջնագիրը իր համար արված և վերջ, նա պիտի խաչվի, նա պիտի մեռնի։ Եվ խաչը խղճահարություն չունի։ Խղճահարություն չունի խաչ ուղղակի։ Եվ այո, սիրելիներ, մենք կարդում ենք այնուհետև, հիրավի նա մեր ցավերը վերառավ, մեր վշտերը բեռնեց իր վրա, բայց մենք նրան պատվահարված էինք համարում, Աստվածանից զարգված և նկուն եղած։ Այո, այսօր էլ շատ շատերը հավատքի անկեղծ կյանքն ապրող մարդկանց կարող են ծաղրել, կարող են ամեն տեսակի խոսքեր ասել, դուք շատ սխալ եք ապրում, դուք ճիշտ չեք ապրում, դուք ուղղակի մոլորված եք, խավարի մեջ եք, ինչ ասես կարող են մեր հասին ասել։ Միշտ էլ աշխարհը չի կարող մեզ ընկալել, որովհետև Տերն ասեց, ինձ արեցին, ձեզ էլ են անելու։
Es աշխարը իրեններն է սիրում։ Es աշխարը նրանք, որ իրենը չեն, իսկ դուք իրենը չեք, դուք ես աշխարից դուրս եք։ Հետևաբար, այս նույն վիճակին մեզ էլ կարող են արժանացնել։ Եվ Սուրբ Գիրքն ասում է, որ ինքը Տեր Հիսուսը զարկված նկուն եղած էր համարվում, բայց նա մեր մեղքերի համար վիրավորվեցավ։ Մեր անունությունների համար հարվածվեցավ, մեր խաղաղության պատիշը նրա վրա եղավ, եւ նրա վերքերովը մենք բժշկվեցանք։ Մենք ամենքս ոչխարների պես մոլորվեցանք, յուրաքանչյուրն իր ճանապարհին դարավ, Տերը նրա վրա դրավ մեր ամենի մեղքը։ Նա անիրավություն կրեց եւ չարչարվեցավ, բայց իր բերանը չբացավ։ Ինչպես մի ոչխար, որ մորթվելու է տարվում, եւ ինչպես մի մունչ մաքի, իր խուզողների առաջին, այնպես իր բերանը չբացավ։ Այո, Հովհաննեսն ասում էր, ահա Աստծո գառը, եւ Տեր Հիսուս Քրիստոսը հենց այն անբիծ անարատ գառն էր, որ գնում էր զոհաբերվելու, մունչ եւ ինքը չէր բողոքում, կալանքից եւ դատապարտությունից վեր առնվեցավ, նրա ազգատումը ով կարող է պատմել, որովհետեւ նա կտրվեցավ կենդանիների երկրիցը, իմ ժողովրդի մեղքի համար նա զարկվեցավ, Եվ ամբարիշների հետ որոշվեցավ նրա գերեզմանը, բայց հարուստի հետ եղավ նա մեռած ժամանակը։ Ըստ որում նա զրկողություն չէր արել, խափեություն չկար նրա բերանումը, բայց Տերը հաճեց նրան զարգել, ցավեցնել, երբ որ նրա հոգին մեղքի զոհն արավ։ Ովքեր մտածում են, որ Հիսուսը միայն մարմնով տարապել, սխալվում են։ Նրա հոգին բոլոր այդ տառապանքը կրում էր, եւ երբ որ հռոմեացի զինվորը առաջին մեխը խփում էր Հիսուս Քրիստոսի ձեռքերի մեջ, գետնի վրա էր դեռևս դա։ Առաջին խոսքը, որ Տերն ասում էր, «Հայր, ներիր սրանց, չեն հասկանում ինչ են անում»։ Փոխարենը ամեն մի այդպիսի ցավ կրող անձ պիտի աղաղակեր ու գոռար իրա ցավի համար, եւ դատաստան, եւ անեսկ ինչ որ իրա շուրթերից պետք է ելնեին։ Բայց ինքն ասեց, հայրների սրանց չեն հասկանում ինչ են անում, ինչքան անմեղ է ինքը, ինչքան մաքուր է ինքը, ինչքան սուրբ է ինքը, որ իրան հարվածողի համար հորը բարեխոսում է։ Եվ շարունակությունն ասում է, որ «Եվ Տիրոջ հաճությունը պիտի հաջողվի նրա ձեռքովը, իր անձի աշխատության պտուղը պիտի տեսնե և կշտանա, իր գիտությամբը պիտի արդարացնե իմ արդարց առան շատերին, որտեղ նրանց անունությունը ինքը կրեց, նրան բաժին պիտի տամ շատերի հետ, և նա հզորների հետ ավար պիտի բաժանե, նրա փոխարեն, որին նրանցը մատնեց մահվան, հանցավորների հետ հաշվեցավ, և նա շատերի մեղքը վեր առավ, և հանցավորների համար միջնորդեց»։ Հռոմեացի զինվորը, երբ որ խաչում էր, նա չէր հասկանում ինչ էր անում, իրականում չէր հասկանում, բայց Տեր Հիսուսը գիտեր, որ հարությունը առնելու մեռելներից։ Տեր Հիսուսը գիտեր, թե ինչ ա կատարում, եւ ասեց, մի մկրտություն ունեմ մկրտվելու, եւ որքան եմ փափագում, որ արդեն այդ մկրտությունը լինի, եւ այդ գավաթը մի թե ես չպտի խմեմ, ասեց, եւ ինքը մինչեւ վերջին կաթիլը խմեց այդ գավաթը։ Եվ ես գիտեմ, որ հեշտ չի լինելու ընթացքը մեր կյանքի ես երկրի վրա, բայց հետամուտ ենք մինչև Տիրոջ կյանքը կատարել։ Ուրեմն սիրելիներ, այս հատվածները, երբ որ մենք լսում ենք, արդեն պիտի մեր մեջ ամբողջանա Տեր Հիսուսի կերպարը, որպես Աստծո գար, որպես զատիկի մորթվող գար, և մենք այսօր իմանալով, որ Տեր Հիսուսը արդեն կատարել է Աստծո պահանջը, որ պահանջվում էր հին կտականանում, ավարտել է հին ուխտը, և իր խաչելությամբ փակել է հին ուխտի ամբողջ պատմությունն ու էջը, և մի նոր էջ, մի նոր կյանքի սկիզբ է դրել համայն աշխարհի մարդկության համար։ Եկեք էլի աղոթք անենք և խնդրենք հաղորդության այսօրվա պաշտամունքի համար, որովհետև սա նախապատմությունն է, որ մենք իմացանք։ Շատ մարդիկ կան, որոնք միշտ սիրում են Աստծո խոսքի մեջ նորանոր խորհուրդներ խնդրելով, ինչ-որ բաներ մտածելով, որ իրենք ավելի լավ հասկացան, քան նախկինները, ինչ-որ փոփոխության են ենթարկում շատ բաներ։ Եվ ես սրա վրա եմ ուզում հատուկ ուշադրություն դարձնել, որովհետև իրականում մարդը միշտ սովոր է ամեն ինչ դյուրացնել, ժամանակների մեջ մենք գիտենք, որ քրիստոնեության ապրատարբեր տոների հետ կապված
Արարողակարգերի հետ կապված վեճեր են եղել, կռիվներ են եղել, անգամ պատերազմներ են եղել։ Ես սա է պատճառը, որ շատերը բաժանվել են և հակառակորդը կարողացել է մասնավորապես Քրիստոսի այս նշանավոր զատկի տոնակատարությունը վերջերս ընթերցելու ժամանակ իմ ուշադրությունը Հուդայի թուղթը գրավեց։ Հուդայի թղթի մեջ մինչև այսօր պիտի ասեմ, որ չէի նկատել դա, որովհետև այն եկեղեցում, որ նախկինում եղել եմ, այնտեղ սովորեցրել էին, որ սիրո խնջույք արտահայտությունը դա քրիստոյաների հավաքվել է սեղանի շուրջ, ուտել խմելն է եւ այլն եւ այլն։ Մինչդեռ երբ որ Հուդայի թղթում մենք կարդում ենք այդ մասին, Հուդա 12-ում մենք լսում ենք, որ Հուդան այստեղ ինքը բավականին խիստ կերպով է խոսում այն անձանց մասին, ովքեր այդ սիրո խնջույքում մասնակից են, և ինքն ասում է, սրանք գայթակղության ժայռեր են ձեր սերի խնջույքներում, որ աներգյուղ միասին ուտել խմելիս իրանց անձերն են արածեցնում։ Իմ համար հարց էր միշտ, միթե երկնքի արքայությունը, որ ուտելիք խմելիք չէ, Աստված պիտի երկրի վրա սիրո խնջույք անունով ինչ որ սեղանների շուրջ քեֆ ուրախության հրավիրեր իր աշակերտներին եւ դա անվանվեր սիրո խնջույք։ Խրթին էր իմ համար, չէի հասկանում, մինչեւ որ փորձեցի օտար թարգմանություններ ուսումնասիրելով սա հասկանալ, պարզվում է, որ սիրո խնջույք արտահայտությունը նաեւ ասենք օտար ուրիշ թարգմանությունների մեջ նաեւ հունարեն սերի ընթրիկ։ Եվ մենք հասկանում ենք, որ սա հենց հաղորդության խորհրդին է վերաբերել։ Եվ երբեք այստեղ ուտել խմել արտահայտությունը մարդկանց սովորական քեֆ ուրախությունը չի վերաբերել, այլ հաղորդությունը զավեշտի են վերածել, ինչպես այսօր զատիկ են անում շատերը։ Հասկանում ենք, չէ՞, ինչ եմ ուզում ասել։ Այսինքն դեր առաջին դարից Հուդան ասում է, որ արդեն զատկի խորհուրդը այնքան են այլափոխել, որ կրոնի են վերածել, եւ հիմա նկարագրում է նույնիսկ մարդկանց, որ այդ հաղորդության պաշտամունքը այնպիսի ցածր մակարդակի են հասել, եւ ասում է, գայթակղության ժայռեր են, անջուր ամպեր են, քամիների ստավ եւ այլն եւ այլն նկարագրում է, եւ նաեւ հետաքրքիր է, որ ասում է, որոնց պահվում է հավետենական խավարի մութը։ Այսինքն այդ հաղորդությանը մասնակցողները պիտի գնան կորուստ, եւ Հուդան դրա մասին է խոսում։ Այսպիսով այստեղից մենք իմանում ենք չորրորդ անվանումը հաղորդության խորհրդի, որը կոչվում է սիրո ընթրիկ։ Այո, սա համապատասխան է Սուրբ Գրքին, որ քիչ հետո մենք նույնը պիտի որ մեր կյանքում ունենանք։ Այս հաղորդության պաշտամունքին մենք պետք է նաև այդ ընթրիկը, որ կատարվել է մոտ 2000 տարի առաջ Տեր Հիսուսը, որ փոխեց զատիկի նոր տոնակատարության եւ իր մարմնի եւ արյան հաղորդ լինելու խորհրդով հացի եւ գինին տվավ, մենք ըստեյության մասնակից ենք լինում նաեւ Աստծո սիրուն։ Ժամը հասավ եւ սիրելով իրենները միջև վերջը սիրեց։ Եվ երբ որ սկսեց իրենց ոտքերը լվան, իհարկե սա հենց ընթրիքի ժամանակ է, որ տեղի է ունենում։ Եվ կարելի ասել, որ այո, սա սիրո ընթրիք է, Աստծո սիրո արտահայտման մի ձևն է, որ Տեր Հիսուսը ցույց տվավ իր աշակերտներին։ Սա մեկ անգամ եւս հաստատում է, որ սիրո ընթրիք արտահայտությունը դա ուղղակի կերուխումը չի, որ այսօր շատերը ագապե անունով հսկայական սեղաններ են գցում եւ ընդհանրապես ճաշակում են մարմնավոր կերակուրներ եւ չգիտեմ, ինչով է դրա մեջ սեր արտահայտում, ես չգիտեմ։ Ուտելով ինչ սեր պիտի արտահայտվի, ժողովուրդ ինձ ասեք տեսնեմ, չկա տես բան։ Հասկանում եք, չէ՞, այլ որ միմյանց ծառայելով է, որ սերը երևում է։ Թող Տերը փառավորի։ Ես ուզում եմ, որպեսզի մենք միայն լսենք առաջի Կորինթացի 5-ի 7-րդ խոսքը, որտեղ այո, հստակ դրված է այդ մասին, որ եթե Իսրայելը զատվում էր Եգիպտոսից եւ այդ զատման նշանը հանդիսանում էր արյունը դրանդիքների վրա, որովհետեւ Տերն ասեց, «Սա զատիկ է, որ Տերը իր ժողովրդին զատում է անբարիշ եգիպտացիներից, որոնց վրա բարկություն է պետք է իշներ», մենք այսօր զատված ենք աշխարից։ Եվ որպես զատված մարդիկ, նաև միաժամանակ մենք ունենք այդ արարողակարգը, որ Տերը սահմանեց, եւ ինքը, եթե դա դրա շնորհ, մենք ասենք, որ սա ուղղակի ինչ-որ սովորույթ է եկեղեցում, որ կարելի է կամ չի կարելի, ինչպես եկեղեցիներ տարբեր կարգեր կան, բայց սա պարտադիր պայման է,
Որտեւ Տեր Հիսուսը նույնպես ինչպես որ Մովսեսին Տերը ասել էր. Եթե մեկ այս հատիկը անարգի, նա պիտի կորչի. Եվ Տերը ասեց, եթե իմ մարմինը չուտեք, իմ արյունը չխմեք, դեռ չեք ունենա ձեր մեջ. Այս 29-ը նա նշանակում, որ Քրիստոսի մարմնին արյանը հաղորդ չեղողը նույնպես կորստյան ենթակա է. Եվ մենք 5-7-ում լսում ենք. Դեն գցեցեք հին խմորը, որ նոր զանգված լինեք, ինչպես որ անխմոր եք, որովհետև մեր զատիկը մորթվեցավ մեզ համար Քրիստոսը։ Ուստի տոն կատարենք ոչ թե հին խմորով, հին կտակարան, մեղանչական հին բնություն և այլն, չէ, ավանդույթներով չէ, որ մենք շարժվում ենք, դա հին խմորը։ Եվ ոչ էլ չարության, անզգամության խմորով, ինչպես մենք կարդացինք Հուդայի թղթում, այլ մաքրության և ճշմարտության չխմորվածով է։ Եվ այստեղ Սյուներ կարևոր բան ասում, առաքյալը խնդրում եմ ուշադրեք, գրեցի ձեզ թղթումը չխառնվել պորնիկների հետ։ Եվ ոչ թե ամենևին այս աշխարհի պորնիկների հետ, կամ ագահների, կամ հափշտակողների, կամ կրապաշների հետ, ապա թե ոչ պետք է ձեզ, որ հենց այս աշխարհից դուրս գնայիք, չխառնվել նշանակում է պահպանվել անխմոր վիճակ, ես հետո մենք անելիք ունենք։ Չխառնվեն այնպիսի մարդկանց հետ, գրվածը ոչ թե աշխարհի մարդկանց մասին եմ ասում։ Գրեցի ձեզ չխառնվել, որ եթե մեկը, որ եղբայր է անվանված, լինի պորնիկ կամ ագա, կամ կրապաշ, կամ նախատող, կամ արբեցող, կամ հափշտակող, այնպիսի հետ հաց են չուտել։ Հասկանում եք ինչի մասին այստեղ գրված։ Այս կետում, եթե դու նախանձավոր ես և ուզում ես անխմոր մաքուր մնաս, որտեղ Տերը ասես զգուշ կասեք փայսեցնել խմոր։ Այո, չար ինտերակցիոնները ապականում են բարի բարքերը։ Եվ դրա համար թող Աստված մեզ էլ ավելի երկյուղի մեջ քաշի իրա, որպեսզի մենք մեր անխմոր անարատ վիճակը պահպանենք, և երբ մենք շրջապատում տեսնում ենք հավատացյալ անունը կրող անձիկ, որոնք չեն համապատասխանում Աստծո խոսքին, մենք մեր անձերը հեռու պահենք իրենցից էլ։ Աստված փողոցնի։ Այժմ անցնենք Հովանու 13-րդ գլխի մեջ, Տեր Հիսուսի այս ընթրիքի ժամանակ այն գործողությանը, որ ինքը կատարեց որպես Աստվածային սիրո արտահայտում, մի մենք հերթականությամբ լսելով նորից ու նորից մեր մեջ մի հատ քննենք մեր անձերը, որքանով ենք Աստծո սիրո մեջ գտնվում։ Զատկի տոնից առաջ Հիսուսը գիտաց, որ իր ժամը հասել է, որ այս աշխարհից փոխվի դեպի Հայրը, իրաններին, որ այս աշխարհում նեն սիրեց, և մինչև վերջ է սիրեց նրանց։ Եվ երբ որ ընթրիք էր լինում, Սատանան արդեն Հուդաս Սիմոնյան Իսկարիոտացու սրտի մեջ էր գցել, որ մատնե նրան։ Հիսուսը գիտնալով, որ Հայրն ամեն բան իր ձեռն է տվել և որ Աստվածանից դուրս է լավ և Աստծո մոտ է գնում, ընթրիքիցը վեր կացավ, հանդերձները վայր դրավ, մի հենջակ առավ, իր մեջքը պատեց։ Ուշադրություն դարձրեք, որոշները հաղորդությանը կարգ են դասել, որ անպայման պետք է ծոմով գալ։ Նման կարգ չկա Սուրբ Գրքում գրված։ Բայց եթե մարդիկ այդպես են գալիս, խնդիր չի։ Հարցը սա է, որ Տեր Հիսուսը ընթրիքը անելուց հետո վեր կացավ, Զատկի ընթրիքը, ոտքերը աշակերտների լված, որից հետո նոր սահմանեց նոր կարգ։ Հասկանալի է։ Հետո ջուր ածեց կոնքը և սկսեց աշակերտների ոտները լվանալ և այն ղենջակով է սրբել, որ մեջքին պատած էր։ Եվ Սիմոն Պետրոսի մոտ եկավ և նա նրան ասեց, Տեր, դու ես իմ ոտները լվանում։ Հիսուսը պատասխանեց ասեց նրան, ինչ որ ես անում եմ, դու հիմա չես իմանում, բայց սրանից հետո կիմանաս։ Պետրոսը նրան ասեց, դու իմ ոտները չես լվանալ հավիտյան։ Հիսուսը պատասխանեց նրան, եթե քեզ չլվանամ, ինձ հետ բաժին չունիս։ Սիմոն Պետրոսն ասեց նրան, Տեր, ոչ թե իմ ոտները միայն, այլ իմ ձեռքերը և գլուխն էլ։ Հիսուսը նրան ասեց, լվացածին բան պետք չէ, բացի ոտները լվանալ, այլ բոլորովին մաքուր է, և դուք մաքուր եք, բայց ոչ թե ամենքդ, որովհետև գիտեք իրան մատնողին, նրա համար ասեց, ոչ թե ամենքդ մաքուր եք։ Եվ երբ որ նրանց ոտները լվացավ, իր հանդերձներն առավ և դարձյալ սեղան նստեց և նրանց ասեց, գիտեք ես ինչ արի ձեզ։ Շատ հետաքրքիր է, որ Տեր Հիսուսը ուզում է, որպեսզի իր ամեն մի արածը հասկանանք։ Եվ նա ասում է, գիտեք ես ինչ արեցի ձեզ։ Դուք ինձ կանչում եք վարդապետ և Տեր և լավ եք ասում, որովհետև այն, արդ եթե ես Տերս և վարդապետը ձեր ոտները լվացի, դուք էլ պետք է իրար ոտները լվանաք։ Շատ եկեղեցներում ոտնվայի արարողությունը չեն անում։ Ինչու, որովհետև իրենց համար ավելի շատ հետաքրքրողը ոչ թե այս համարն է, որ Տերը ասես, դուք էլ պետք է իրար ոտքերը լվակ, շատ պարզ է, չէ՞ գրված։ Այն նրանք ասում են, որ Տեր Հիսուսը ընդամենը սա է ասում,
Որովհետև ես ձեզ օրինակ տվեցի, տեսեք։ Որովհետև ես ձեզ օրինակ տվի, որ ինչպես ես ձեզ արի, դուք էլ անեք, ասում են ինչ պարտադիր է ոտքերը լվալ, խոնարհության, սիրո օրինակատերը տվել, պարտադիր չի ոտքերը լվալ, մենք այդպես չենք արդում, շատ պարզ արսո խոսքը ասում, որ Տեր Հիսուսն ասեց, դուք էլ պետք է իրար ոտները լվանաք, ճշմարիտ, եւ օրինակ եթե սա չի, այլ որինում ես քո համար խոնարհության ինչ որ միած սիրո ուրիշ օրինակ, դա քո երևակայությունն է, դա մեզ համար հիմք չի, ճշմարիտ ասում եմ ձեզ, ծառան իր Տերից է մեջ չէ, ոչ էլ ուղարկված է մեծ է իրան ուղարկողիցը, եթե այս գիտեք, երանելի է, թե որ այս անեք, ուրեմն, եթե այս գիտեք, իմանալը քիչ է, որ դու գիտես ինչ որ ասել է Տերը, երանելի կլինես, եթե այդ իմացածը կատարես, եւ ահա Տերը երբ որ ասում է, որ հիմա ես ձեզ ասում եմ, ինչպես ես ձեր ոտքերը լվացի, դուք էլ պիտի լվանաք, երանելի ես, որ մենակ սա չես ընդունում հենց այնպես քո ուղեղի երևակայությամբ, այդ պրակտիկորեն դա կատարում ես. Բայց եթե դա դու անում ես, իրականում որպես ձեզ չորուց համար մի խորուրդ, որը Տերը ասել է եւ դու անում ես, բայց քո սրտի մեջ այդ ուրախությունը չկա, որ դիմացին այդ Աստծո հոգին կրող քո եղբայրն է կամ քույրն է, եւ դու խոնարհվում ես իրա ոտքերը լվալու եւ մեծ հրճվանքով ուրախությամբ, որ Աստծո զավակի ոտքերն ես դու լվանում, հասկանում ես, եւ դու քեզ խոնար ես տեսնում իրա առջև, որ դա պիտի անես, դու պարտավոր ես ուղղակի, որովհետեւ Աստծո առաջ հարգի է սա, եթե մեկը ծառայում է իր եղբորը եւ քույրին, Աստված օգնեց։ Պիտի ասեմ ձեզ, որ տարիներ առաջ մեկտեղ հյուր գնացինք, ես ու մի եղբայր, պաշտամունք անելուց հետո հյուրին կալեցինք մի եղբոր տանը, առաքելական եկեղեցու սարկավարտուր միջալոց, եւ երեկոյան կողմ ընտրեցինք, պատրաստվում ենք քնելու, մեկ էլ եղբայրը տաշտը բերեց եւ ասեց, պիտի ոտքերը ձեր լվանա, ոչ հաղորդության պաշտամունք էր, ոչ էլ, հետից եղբայրը հրաժարվել, ես խոնարհաբար ընդունեցի այդ հրաշալի մոտեցումը իրա, եւ ես իրան չզրկեցի այդ ուրախությունից, որ Աստծո զավակը ընդունել իր տանը, եւ ինքը պատրաստ է իր ծառայությունը մատուցելին, դա ինձ համար մեծ օրհնություն էր եւ օրինակ էր, Աստված օգնի ձեզ, որ մենք ամեն բան ինչ որ անելու ենք, դրա մեջ տեսնենք Աստծո կամքը եւ անենք այնպես, ինչպես թե Աստված մեր սրտերը տեսնում է, թե մենք ինչ շարժառիթով ենք անում, Աստված օրհնի, անցնենք ոտնվայի անելության։ Տեր Հիսուսը իր խոսքերի մեջ հատկապես շեշտում է, թե որքան կարևոր է իր խոսքերը ճիշտ հասկանալը եւ իր խոսքերի մեջ գնալը։ Հովանու 6-րդ գլխում մենք կարդում ենք այն մասին, որ երբ որ Տեր Հիսուսը հացը բազմացրել էր եւ մեծ բազմություն էր իր ետևից գնում, այդ մեծ բազմությանը Տեր Հիսուսը ետ դարավ եւ ասեց. «Դուք ոչ թե իմ հետ ետևից գալիս եք նրա համար, որ նշաններ տեսակ, այլ որ հացից եք երակ եւ կշտացակ»։ Սեներ, մարդը ունի ակնկալիքներ եւ մարդու ամեն ակնկալիքն այս երկրի վրա, որն է, հոգ չունենա, կուրս լինի, առողջ լինի եւ նման բաներ։ Բայց Տեր Հիսուս Քրիստոսն ասում է, որ ինքը եկել է աշխարհ, որ մենք ունենանք կյանք եւ էլ ավելի։ Գիտեք, այս աշխարհի մարդիկ շատ քիչ են մտածում մահվան մասին։ Եվ գալիս է իրենց կյանքի վախճանը, շատերը նոր են մտածում։ Մահն անխուսափելի է բոլոր մարդկանց համար, մահը կա, բայց Աստված այդ մահվանից հետո մարդուն կյանք շնորել է, մարդուն կյանք տալու մեծ պատրաստակամություն ունի, եթե մարդը միայն դրան հավատա եւ ցանկանա։ Եվ ահա, երբ որ Տեր Հիսուսը ինքը այդ ժողովրդին ասում էր, գնացեք գործեցեք ոչ թե կորստական կերակուրի համար, այն կերակուրի, որ հավիտենական կյանքի մեջ կգնա, որ հայրն էր հաստատել, կնքել այդ հացը, եւ ինքն ասում էր, ինչպես սամարացի կինն ասում էր, «Տուր այդ ջուրը, որ ամեն անգամ չգամ այստեղ»։ Եվ Հիսուսին եկան ասեցին, «Մովսեսը մեզ մանանա տվավ, մենք երանք»։ Ապա դու ինչ նշան ես անում, ասես, «Մովսեսը չտվավ այդ մանանան, այլ իմ երկնային հայրն է տալիս ճշմարիտ կերակուրը»։
Այդ հաց ու ուտողը նորից պետք է ինչ անի, ինքը մերն է վերջապես, չէ։ Բայց սա է Աստծո կերակուրը, սա է Աստծո հացը, երկնքից իջած հացը, որ եթե մեկը սրանից ճաշակի, ինքը երբեք չի ծարավելու, երբեք չի սովելու, եւ Տերն ասում է, որ ինքը իր մարմինը, իր անձը տալով աշխարհին, ամեն օր որ իր մարմինը կուտի, իր արյունը կխմի, ապա իր մեջ ինքը կյանք կունենա, եւ հետին օրումը հարություն կտա Տերը նրան։ Եվ ահա երբ որ մենք այդ մասին լսում ենք, Հովանու 6-րդ գլխի մեջ, շատ անգամներ երբ կարդում ենք, ասում ենք, լավ Տերը այսքան խրճին ինչի էր խոսում այդ ժողովրդի հետ, միևնույն է իրեն չէին հասկանում։ Բայց ես համոզված եմ, որ Տերը սրանք ասում է, որովհետև Հովանեսը հետագայում Սուրբ Օգուտ շարժված, այս ամբողջ գլուխը, այս դիպվածը, որ Տերը խոսել է, Սուրբ Օգուտ շարժված պիտի ավետարանի մեջ գրի մեր համար։ Հասկանալի է, չէ՞։ Եվ այն, երբ որ մենք արդում ենք այդտեղ, Տերը Հիսուսն ասում է, որովհետև Աստծո հացը նա է, որ երկնքիցն է իջնում եւ որ աշխարհին կյանք է տալիս։ Նրանք էլ ասեցին, Տեր, ամեն ժամանակ տուր մեզ այդ հացը։ Հիսուսն էլ նրանց ասեց, ես եմ կյանքի հացը, ինձ մոտ եկողը չի սովիր և ինձ հավատացողը երբեք չի ծարավիր։ Եվ ահա էլի խրթին է խոսում ինքը, ինչպես Նիկոդեմոսը չէր հասկանալու իրեն։ Եվ երբ որ Տերը շարունակում է իր խոսքը, նաև միջանկյալ ետապում ինքն ասում է մի միտք, որ հայրը եթե տարածես ինձ, ապա դուք սրանք կհասկանաք։ Որովհետև հայրը պիտի քաշի ձեզ, եւ նոր ինձ մոտեցնի, որ Տեր Հիսուսն էլ ասում էր, այն ամենը, որ դու տվեցիր ինձ, չկորսվեց բացի կորստյան որդին։ Եվ հրեաները տրտնջում էին նրանից, որ ասեց, ես եմ երկնքից իջացածը, եւ ասում են, չէ՞ որ սա Հիսուսն է, Հովսեփի որդին, որի հորը մորը ճանաչում ենք, ապա սա ինչպես է ասում, հանկարծ մի օր հյուսն այս անձնավորությունը, կանգնում ասում է, ես երկնքից եմ եկել, այ քեզ բան, մենք հորներ ենք ճանաչում, հորներ, քույրերին, եղբայրներին։ Բայց հիմա կանգնել էր ասում է, ես երկնքից եմ եկել, երկնքի հացն եմ, ես ինչ երա խոս։ Եվ Տեր Հիսուսը շարունակում է, որ մի տրտնջակ իրար հետ, ոչ ով կարող չի ինձ մոտ գալ, եթե հայրը, որ ինձ ուղարկեց, չքաշե նրան, և ես հետին օրումը կհարուցանեմ նրան։ Հրեաների ամբողջ գայթակղությունն ու սխալը որն էր, որ Հիսուսին արտաքնապես իրանց շրջապատում միշտ տեսած լինելով, չէին կարողանում նրա մեջ աստվածային ծագումը տեսնել։ Այսօր շատ հավատացյալներ իրենց քարոզիչների, իրենց իմիջը ստեղծած լինելու վազում են այս կամ այն արտաքին երևույթներով փայլ ունեցող քարոզիչների հետևից, և շատ հաճախ հանարգում են նրանց, որոնք իրապես Աստծուց կարգված մարդիկ են, և այսպես վրիպում են Աստծո գործը շատերն իրենց կյանքում։ Դե դա իրենց խնդիրն է, եթե հայրը իրենց աչքերը բացի ցույց կտա տարբերությունները, և իրենք չեն մոլորվի։ Եվ շարունակությունն ասում է, Տեր Հիսուսը նորից շարունակեց և ասել, «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, ինձ հավատացողը հավիտենական կյանք ունի, ես եմ կյանքի հացը, ձեր հայրերը մանանան կերան անապատում մեռան, սա այն հացը, որ երկնքիցն է իջնում, որ եթե մեկը սրանից ուտի, չի մեռնի, ես եմ կենդանի հացը, որ երկնքիցն է իջել, եթե մեկն այս հացից ուտի, հավիտյան կապրի, և այն հացը, որ ես կտամ, իմ մարմինն է, որ ես նրան աշխարհի կյանքի համար կտամ»։ Հրեաները իրար հետ կրվում էին և ասում, սա ինչպես կարող է իր մարմինը տալ մեզ ուտելու համար։ Հիսուսն էլ նրանց ասեց, «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե մարդի որդու մարմինը չուտեք և նրա արյունը չխմեք, կյանք չունիք ձեր անձերումը. իմ մարմինը ուտողը, իմ արյունը խմողը հավիտենական կյանք ունի, և ես հետին օրումը կհարուցանեմ նրան, որովհետև իմ մարմինը ճշմարիտ կերակուր է, և իմ արյունը ճշմարիտ խմելիք է. իմ մարմինը ուտողը և իմ արյունը խմողը մնում է ինձանում, և ես նրանում. ինչպես ինձ ուղարկեց կենդանի հայրը, ես էլ կենդանի եմ հոր համար, այնպես էլ նա, որ ինձ ուտում է, կենդանի կլինի ինձ համար»։ Մի քիչ խրտին է, անձ իրեն տալիս է ուտելու, և ժողովուրդը գնալով ավելի խիստ է սկսում զայրանալ։ Սա է այն հացը, որ երկնքիցն է իջել, ոչ թե ինչպես ձեր հայրերը մանանան կերան և մեռան, այս հացն ուտողը հավիտյան կապտի։ Այս ասես ժողովարանում է, երբ որ Կապառնայումի մեջ սովորեցնում էր, և նրա աշակերտներից շատերը, որ լսեցին, ասեցին, «Խիստ է այդ բանը,
ով կարող է լսել դրան։ Հիմա նայեք, մենք այսօր հաղորդության պաշտամունքին խոսում ենք բացառապես զատկի այդ կարևոր իրադարձության մասին, ճիշտ է։ Բայց միաժամանակ մենք գիտենք, որ Տեր Հիսուսը խաչվել է, պատմությունները գիտենք, դրվել է գերեզման, հարություն է առել, եւ այսօր մարդիկ իրադարձում են Քրիստոս հարյավիր մերելոց, իրա փոխանցում են օրնյալ հարությունը Քրիստոսի եւ այն։ Այդ ձեսական, այդ ավանդական ասեն խոսքերն ասում են, բայց իրականում Քրիստոսի մարմինը ուտելու, նրա արյունը խմելու, ինչպես Տերն ասում, այդ փորձառությունը շատերը չունեն։ Որ իրանց մեջ կյանք ունենան։ Չէ՞ թե պատմական այդ հավատքը, որ մենք հավատում ենք, որ դրանք եղել են, մենք դրան հավատալով կարող ենք միայն փրկվել։ Ոչ, Տերը ասեց, եթե իմ մարմինը չուտեք, իմ արյունը չխմեք, ձեր մեջ կյանք չունեք։ Եվ այս խնդիրը այնքան կարևոր է, որ երբ մենք անդրադարձանք արդեն նախապատմությանը զատկի եւ վերեցինք նոր կտականում, տեսանք ինչպես Տերը հաստատեց հետո այս զատկի պաշտամունքի կարգը, որը մենք այսինքն հետիկը լսենք Տեր, սա մի տեսակ այն, որ մարդուց պահանջվում է Քրիստոսի հետ կենդանի հաղորդակցության, հարություն առա Քրիստոսի, կարծես թե շատերին չի հետաքրքրում։ Եվ ցավալիորեն այս մարդկանց նման, որ Հիսուսը իր տրամաբանության մեջ չի տեղավորվում, ասում են, խիստ է այդ բանը, ով կարող է լսել դրան։ Եվ իր աշակերտները տրտնջում էին, դրա համար նրանց ասեց, դա գայթակղեցնում է ձեզ, ապա ինչ եք մտածելու, եթե մարդի որդին տեսնեիք, վեր գնալիս ուր առաջ էր, եւ հիմա բացահայտում ասածների իմաստը։ Մեկ բառով, հոգին է կենդանացնողը, մարմինը ոչինչ օգուտ չի տալիս, այն բանը, որ ես ձեզ հետ խոսեցի, հոգի եւ կյանք է։ Այսինքն Տեր Հիսուսը ուզում ասել, որ դուք մարմնավոր եք հասկանում, բայց ահա ես բանալին եմ տալիս ձեզ հասկանալու։ Իմ ասածները ձեր մարդկային խրճուկ տրամաբանության մարմնավոր ու նյութականացված մի պատկերացրեք, եւ երբեք ինձի նյութական ինչ-որ ատրիբուտներով մի փորձեք պաշտել։ Երբեք ես այդպես չեմ պաշտում, որ դուք արարողակարքային ինչ-որ բաներ անեք։ Աստված հոգի է, եւ նրան պետք է երկրպագել հոգով եւ ճշմարտությամբ։ Եվ ինձ մենք շարունակության մեջ լսում ենք, որ այո, ինքը Տեր Հիսուսի երբ որ այսքան խրթին խոսեց, շատերը թողեցին նրան գնացին, եւ շուրջ եկավ իր աշակերտներին ասեց, դուք երեք ուզում գնալ։ Սա ինչի մասին էր վկայում։ Որ հանկարծ մեկը չմտածեր, որ Տեր Հիսուսը բռնի կերպով 12-ին աշակերտ աշիներ իր կողք, այլ ազատ ընտրության կամք ունեն, եւ ասում է, դուք երեք ուզում գնալ, գնացեք։ Բայց Պետրոսը ինչ ասեց, Տեր, որու էլ տանք, դու հավիտենական կյանքի խոսքեր ունես։ Սենել, Աստված սովորնի, որ սա ոչ թե հենց այնպես խոսքեր ասենք, այլ հայտնապես մենք առանց լինենք Տերիցը, որ իրակում իրանից ուրիշ տեղ գնալու խնդիր չունենք մենք։ Մենք իրան ենք պին բռնել։ Եվ երբ որ մենք շարունակությունը լսում ենք, ապա Պողոս Առաքյալը հենց այս հաղորդության տերունական ընթրիքի վերաբերյալ 10-րդ գլխի 14-ից 17 համարների մեջ, որ ընթացից թվում, ասում է, թե ինքը ինչպես է հայտություն ստացել, եւ թե ինչպես է այդ հայտությունը կյանքում իրոք փոխում մարդկանց, եւ այդ հաղորդության պաշտամունքի կարգը, որ Կորինթոսում ճիշտ չէին կատարում։ Այդ ընթրեմ 10-րդ գլխի 14-ից 17-ը լսենք։ Նրա համար իմ սիրելիներ, փաղեք կրապաշտությունից, ինչպես իմաստունների հետ եմ խոսում, դուք ինքներդ դատեցեք, այն որ ասում եմ, այն օրհնության բաժակը, որ օրհնում ենք, չէ՞ որ հաղորդություն է Քրիստոսի արյունի։ Այն հացը, որ կտրում ենք, չէ՞ որ հաղորդություն է Քրիստոսի մարմնի։ Իսկ մենք գործառակելություն հաց ենք կտրում, չէ՞, որ ասեցինք։ Որովհետև մեկ հաց, մեկ մարմին ենք, մենք շատեր ենք, վասնզի ամենքս այս մեկ հացից ենք վայելում։ Եվ Տեր ուզում ասել, եթե դուք ես մեկ հացից օգտվում եք, Աստված ուզում ա, որպեսզի ձեզ մեկության մեջ տեսնի, եւ ինքը թեպետ հացը բաժանվում ա ամեն մեկի մեջ մի-մի կտոր, բայց ինքը ամբողջական ա մեզի տեսնում այդ հացով, եւ չի ուզում, որպեսզի մեզանից մեկը հանկարծ ինքն իր համար ապրած լինի, ապա եթե ապրում ա Քրիստոսի համար, ապա ապրում ա իր եղբոր եւ քույրիկի համար էլ, որտեղ նույն ձեւով Հիսուսը իրանց մեջ ա գնալու։ Իսկ եթե մեկն իրան ուզում ա զատել եկեղեցուց, այսպիսի անձնավորությունը թող մտածի, որ ինքը Աստծո Հիսուս Քրիստոսի մարմինն ա անարգում, եւ նրա մարմնի դեմ հանցանք ա գործում, մտածելով, որ ինքը կարող է շատ ավելի լավ լինել առանց Քրիստոսի եկեղեցու մեջ գտնվելու, բայց միաժամանակ
իրա հաղորդության կարգի մեջ իրեն սփոփիտ է արեց ինչ որ մի բան, որտեղ իբր ուզում էր։ Աստուծո խոսն ասում է, որ այդպեսի անձը Քրիստոսի մարմինը չի որոշել։ Եվ եթե Քրիստոսի մարմինը չի որոշել, ապա ինքը հաշիվ պիտի տա Քրիստոսի մարմինը անարգելու համար։ 11-րդ գլխի մեջ մենք արդեն մանրամասնություն ենք լսել Պողոս Առաքյալի կողմից, որը ասում է հետևյալ խոսքերը, որովհետև ես Տերից եմ ընդունեցի, այն որ ձեզ էլ ավանդեցի, որ Տեր Հիսուս այն գիշերը, որ մատնվում էր, հացն առավ և գուհանալուց հետո կտրեց և ասեց, արեք կերեք այս է իմ մարմինը, որ ձեզ համար կոտրվում է, այս արեք իմ հիշատակի համար։ Այնպես էլ ընթրիքն ուտելուց հետո բաժակն առավ և ասեց, այս բաժակը նոր ուխն է իմ արյունովը, այս արեք քանի անգամ որ խմեք իմ հիշատակի համար, որովհետև քանի անգամ որ այս հաց ուտեք և այս բաժակը խմեք, տիրոջը մահը պատմեցեք, մինչև որ նա գա։ Ուրեմն, ով որ այս հացն ուտի կամ տիրոջ բաժակը խմի անարժանությամբ, նա պարտական կլինի տիրոջ մարմնին և արյուն։ Ուրեմն, թող մարդ փորձե իր անձը և ապա այս հացից ուտի և այն բաժակից խմի, որովհետև անարժանությամբ ուտողը և խմողը իր անձի դատաստանն է ուտում և խմում, որ չէ որոշում տիրոջ մարմինը։ Նրա համար էլ ձեր միջումը շատ հիվանդներ և ցավագարներ կան և շատերը ննջած են, որովհետև եթե մեր անձերը դատեինք չէինք դատապարտվի, բայց դատվելով Տերից խրատվում ենք, որ աշխարհի հետ չդատապարտվենք։ Կորինթոսում ուտել խմել էին դարձրել հաղորդությունը, և Պողոս Առաքյալը շտկում է առաջացնում էստեղ, և մենք հասկանում ենք, որ հաղորդության խորհուրդը դա ոչ թե հավաքվել ինչ-որ խնջույք անել է, որ փորձում են մարդիկ այդպես ընկալել, այլ դա հատուկ մի հնարավորություն է Քրիստոսի անձի հետ հաղորդելու, որը խոստանում է ներկա գտնվել։ Եվ եթե ամեն ինչ հավատքով է տեղի ունենում, ապա Եսայի 53-րդ գլուխն էլ որոշ խոսմունքներ մեր կյանքում իրականություն դինում։ Կոնկրետ խոսքը վերաբերում է սրան, ոչ միայն այն, որ մենք ավելի հպվելով տիրոջը վայելում ենք իրեն, այլ նաև բժշկվում ենք։ Եվ նրա վերքերովը բժշկվեցանք, չէ՞ գրված։ Եվ եթե ունենք տկարություններ, ապա հաղորդության պաշտամունքին հավատքով մոտենալով Քրիստոսի մարմին և արյանը, դուք կարող եք նաև բժշկված գնալ այստեղից։ Աստված թողորտնի, եկեք նորից մի երգ երգենք և ոտքի վրա երգենք այդ երգը և անցնենք հաջորդ հատվածին։ Ինչպես մենք կարդում ենք Առաջի Կորինթացից 11:23-ում Պողոս Առաքյալն ասում է, «Որովհետև ես Տերից ընդունեցի, այն որ ձեզ էլ ավանդեցի, որ Տեր Հիսուսն այն գիշերը, որ մատնվում էր, հացը առավ և գոհանալուց հետո կտրեց և ասեց, «Արեք, կերեք, այս է իմ մարմինը, որ ձեզ համար կոտրվում է, այս արեք իմ հիշատակի համար»։ Մենք քիչ առաջ աղոտ կարեցինք և Տերն ասում է, «Գոհանալուց հետո կտրեց և ասեց»։ Մենք քիչ առաջ գոհացանք Տերիցը և հացը բաժանվեց մասերի։ Եվ հիմա մենք հավատքով յուրաքանչյուրս այս հացի մեկ մասնիկը պետք է մեր մեջ ընդունենք։ Եվ ինչպես գրված է Պողոս Առաքյալն ասում է, Տեր Հիսուսն ասեց, «Արեք, կերեք, այս է իմ մարմինը, որ ձեզ համար կոտրվում է, այս արեք իմ հիշատակի համար»։ Տերը թողորտնի, և հիմա մենք յուրաքանչյուրս ընդունենք այս հացից մեկ-մեկ մասնիկ մեր մեջ, կրկին հավատքով, որ մեր մեջ տանում ենք մեր սիրելի փրկչին, որովհետև Տեր Հիսուսը խոստացել է մեր մեջ գտնվել այս հաղորդության խորհրդին մոտենալուց հետո։ Քանի անգամ որ ուտեք, տիրոջը մահը պատմեք, մինչև ինքը գա։ Քանի անգամ որ ուտեք, տիրոջը մահը պատմեք, մինչև ինքը գա։ Քանի անգամ որ ուտեք, տիրոջը մահը պատմեք, մինչև ինքը գա։ Այնպես էլ ընթրիքն ուտելուց հետո բաժակն առավ և ասեց, «Այս բաժակը նոր ուխտ է իմ արյունովը, այս արեք քանի անգամ որ խմեք իմ հիշատակի համար»։ Որովհետև քանի անգամ որ այս հացն ուտեք և այս բաժակը խմեք, տիրոջը մահը պատմեցեք, մինչև որ նա կգա։ Ուրեմն, հիմա էլ մենք վերցնենք գավաթը, օրհնենք և խնդրենք, որ Տերը մեր սրտերը լցնի այդ հավատքով, որ Հիսուս Քրիստոսի արյան մեջ կյանք կա, և այդ արյունը հենց հիմա խորհրդով մեր մեջ պիտի հոսի, և մենք նրա արյան մեջ եղած այդ զորությունից մի նոր լիցք ու մի նոր կյանք առնենք մեր մարմնի
թե բժշկության, թե խաղաղության եւ թե մեր հոգիների համար երկնքի արքայության որպես բնակարան արդարություն, խաղություն եւ ուրախություն տոնել մեր սրտերում։ Եվ առավ գավաթը եւ օրհնեց եւ տվավ նրանց եւ ասեց արեք եւ խմեք այդ գավաթից, քանի անգամ որ խմեք տիրոջը մահը պատմեք մինչեւ ինքը գա։ Ով ամենակարող հայր, խնդրում ենք դու օրհնես այս գավաթի պարունակությունը, որ Տեր Հիսուս Քրիստոսի արյան խորհուրդն է հանդիսանում։ Մենք հավատում ենք, որ Տեր Հիսուս Քրիստոսի արյունը սուրբ արյուն է, թանկագին արյուն է, եւ դու այդ արյունը շատ ես գնահատում, եւ մենք այդ արյան տակ պաշտպանության տակ ենք գտնվում, եւ այսօր մենք հավատում ենք այս արյան մեջ եղած զորությանը, եւ այս գավաթի պարունակությունը դու օրհնիս, որպես Տեր Հիսուս Քրիստոսի արյան խորհուրդ, որպեսզի մեր սրտերի մեջ ընդունելով, մենք հաղորդ լինենք Հիսուս Քրիստոսի արյանը եւ նրա մեջ եղած զորությանը։ Հարց քեզ, այո, մենք իշխանություն ունենք, որպես Աստծո որդիներ, մենք համարձակությամբ ենք մոտեցել քեզ այս քո սեղանին, եւ այո, մենք ուրախությամբ ենք մոտեցել քեզ, եւ գիտենք, որ դու ընդունում ես մեզ որպես քո զավակները, եւ դու մեր հայրն ես, ուսի օրհնիր մեր սրտերը, որ մենք հաղորդ լինելով Հիսուս Քրիստոսի արյան այս խորհրդին, իրապես նորովի մեր մեջ ճաշակենք մեր Աստծո մեջ եղած խաղաղություն լույսերը։ Եվ առավ գավաթ օրհնեց եւ տվավ նրանց եւ ասեց, «Քանի անգամ որ խմեք, տիրոջը մահը պատմեք, մինչեւ որ նա գա»։ Քանի անգամ որ խմեք, տիրոջը մահը պատմեք, մինչեւ ինքը գա։ Քանի անգամ որ խմեք, տիրոջը մահը պատմեք, մինչև ինքը գա։ Ամեն, խոնարհվենք, գողանանք մեր Աստծո այսօրվա պաշտամունքի համար, հարթանք իր սուրբ անվանը, բայց էլ ավելի սուրբ հոգով լցված իրապես ապրենք տիրոջ համար։ Ամեն։ Առանց քեզ աչքերս ստացել, առանց քեզ ամպերը պատացել, չեմ ուզում ես ապրել առանց քեզ, առանց քեզ ինձ մեղքն է ճնշել, չեմ ուզում, չեմ ուզում ուշ ունեմ մարի սիրտված, արի քո դրված, կընդունեմ, կընդունեմ ինչպես որ կա, կընդունեմ, կընդունեմ միայն թե գա, դե արի, արի Shanari Sinebans Ari Kodebans Kantune Kantune Mishpes Volkans Kantune Kantune Miyayin Tega De Ari Ari Summer, kiss summer, only
do asa. Ora pres que anco habitia na risirte bat ariko der bat kantune kantune minch bez morka kantune kantune mia intega de ari Show.